Բայց բանը եւ ինքը այդ ժամանակ երբ որ մարդիկ հացի հերթ էին կանում գիշերվա ժամը 2-ից որ առավոտը հաց առնեն ու հացի հերթում հիացած խոսում էին իր մասին, իր պահվածքի մասին, այս կամ այն դրվագում եւ միջազգային հարթակներում եւ այլն։ Այն որ ասում են դրսից ուրիշի աշխներ հանում, դրսից մեր աշխներ հանում, իսկական այդ դեպքն էր։ Հիմա գանք այդքան հետ չգնանք, դեից բաներ չպատմեմ, որովհետև թարմ բաներ պատմեմ։ Եթե 8-8 տարին եք 30 տալիս, պատերազմ էր ասում են եւ իրականում։ Չէ, 30 չեն տալիս, բացարձակապես, այդ իմաստով 30 չեն տալիս։ Այն իմաստով ես հիշեցնում, որ ինքը իրենից բացի ոչ մեկին չեն նկատում, այն ժամանակ էլ։ Իրենից բացի ոչ մեկին չեն նկատում։ Բայց հիմա դրելա մի կողմ ճիշտ հակառակ բանն է անում։ Որպեսզի ոչնչացնի նրանց։ Չէ, ոչինչ չասի ձեզ։ Չէ, այո, ապրեք։ Որպեսզի ոչ չասի մեզ, ասենք ոչ թե ինձ, արդեն ինքից ոչ չասի դա 90-ականներին։ 90-ականներին։ Հա, ասենք թե պայմանական եմ ասում։ Որպեսզի ոչ չասի նրանց, ովքեր 2008-ին որ իր հետ էին լիքը երիտասարդներ, եւ նաեւ իրանից շատ բան սովորելով հանդերձ, այսօր Հայաստանում իրավիճակ փոխեցին։ Ինքս մոտ դրանց ոչնչացնի, որտեւ ինքը նախանձում է դրանց։ Եվ ուզում եք բախում առաջացնի այդ ուժերի մեջ, ոչ չասնի համար, որպեսզի միայն ինքը նորից մնա ամենա։ Դա է բացատրությունը։ Բայց նույնը, որ ես քաղաքական նկարտումներ չունեմ, այսինքն իշխանության ըստ էության։ Քաղաքական նկարտումի չի նշանակում, քաղաքական նկարտումը, դե իշխանության, չէ, ինքը քաղաքական է, չի ասել, իշխանական է ասել իհարկե, բայց բոլոր դեպքերում աթորների չի ձգտում, նա երկրի մասն է։ Չեմ բանան, չեմ առարկում, չեմ վիճարկում այդ մտքերը, բայց ինքը չի կարա հանդուրժեն իրավիճակը, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր երիտասարդ թիմը այս իրավիճակից դուրս գա պատվով եւ հունիսի 20-ին ներկայանալով ժողովրդի դատին ունենա այնպիսի արդյունք, որ իր համար Լևոն Տեր-Պետրոսյանը համար սարսափելի դրույթ է։ Այսինքն նախանձում է, Նիկոլ Փաշինյանը նախանձում է, որ ինքը չկարողացավ հեղափոխություն անել։ Ինքը միշտ էր բոլորին նախանձում։ Ինքը խելոք լինելով հանդերձ, ներկայաններ լինելով հանդերձ, բոլորին նախանձում էր այն ժամանակ էլ։ Վազգեն Մանուկյանը տվեց, Վազգեն Մանուկյանն էլ էր նախանձում։ Ես եկ ասեմ, Վազգեն Մանուկյանը տվեց նախագահ 96 թվականին։ Բայց իր ամբիցիաները օգտագործելով այն ժամանակ իր լեզվով ասած հայտնի ուժերը իրեն պահեցին, որպեսզի շահաս ասեցի ինչ բան 2018-ին, բա եթե 2008-ին ինչպես էին կանգնում Լևոն Տեր-Պետրոսյանի կողքը նույն Նիկոլ Փաշինյանը, եթե գիտեին, որ նա նախանձում է եւ ինքնասիրահարված քաղաքական գործիչ է, ինչպես դուք նշեցիք։ Որովհետեւ եթե նկատել եք, երիտասարդը կարող է նկատած չլինեք, այսօր Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին 90-ականների ժամանակահատվածից առաջի դեմքերից ոչ մեկը չկա, ոչ մեկը չկա, կան երկրորդ, երրորդ էշելոնը եւ հետո երիտասարդ ծերունի ներկայացուցիչներ, դե համախմբումը կարելի է ինչ-որ ձևով հասկանալ, որովհետեւ բոլոր դեպքերում ինքը միտք ունի, կարող է կարողանում է տվյալ պահի հետ կապված գնահատականներ տալ որոշ դեպքերում, որը մարդկանց գրավում է, նույնիսկ կներեք էլի մի բան էլ ասեմ, 90-ականներին, երբ որ ես պատգամավոր էի, երբ որ կարևորագույն հարցեր քննարկում ազգային ժողովում, անպայման, այս ժամանակ իրավական խորհուրդ էր, անպայման վերջում ինքներ ելույթ ունենում ու նոր դրմեն քվեարկության, ես մի մոտավորապես մի 7-8 ամիս հետո հասկացա, որ ինքը բանա հիպնոզա անում, հիպնոզի հատկություններ ունի։ Այո, եւ ես արդեն տակտիկա եմ որտեղ գրել։ Հենց ինքը երկու օր ընդ որ պիտի դնեի ինքը վերքը։ Աշկեներ փակում են։ Ընդմիջում էի։ Ընդմիջում էի, հետո ցավը պատում։ Հիպնոզի չի ենթարկվել։ Հիպնոզը դինելով Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակը ինչպես հաճախ անվանում են նրա։ Ինչ է սովորել Լևոն Տեր-Պետրոսյանից, հա՞, քաղաքականության մեջ։ Ես չեմ կարծում, ես չեմ կարծում։ Իսկ նմանություններ տեսնում եք նրանց առած քաղաքականության մեջ, Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Նիկոլ Փաշինյանի։ Ոչ։ Նմանություն չեմ տեսնում, որտեղ Նիկոլ Փաշինյանի եւ առած քաղաքականությունը այն մարդու քաղաքականությունը, որ իր պայմաններում միակ հնարավոր տարբերակն է՝ թափանցիկ ու բաց։ Բոլոր դաշտերում Նիկոլ Փաշինյանը պարտված կլիներ, բոլոր ձևի ուրիշ պայքարի ձևերում ինքը պարտված, եւ ինքը եւ իր թիմը մենք պարտված կլինեինք, իսկ ինքը այն որ քաղաքականություն որ իրականացնում է, այդ միակ ճիշտ ձևն է, որը հնարավոր չի թիմը, պարոն Ահազարյան, ով ավարտում, ով ավարտում, պատերազմում տտեսության ոլորտում, ամռան անցած տարվա ամռանը
չիմանալա որ պատերազմ էլ կարող արլինի Գագիկ Ծառուկյանը ասում էր որ աշնանը սովար լինելու Պարոն Աղազարյան Համոզ սրտի մենք պատերազմ էլ անցանք կորոնավիրուսներն ենք հաղթահարում ու բարեբախտաբար մենք այդ իրավիճակում չենք եւ մենք դուրս ենք գալու այդ իրավիճակից նաև եւ շատ լավ ենք դուրս գալու Հիպնոսին վերադառնանք էլի ձեր տրամաբանությամբ ուրեմն ստացվում է որ եթե այտենց լավ դիապետել է հիպնոսի արվեստին Լևոն Տեր-Պետրոսյանը չէ՞ որ մարտի վերջին երեք նախագահներով իրար հետ հանդիպում էին Մեսսեր Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանը բայց ինչի ասինքն կարող է նրանց էլ հիպնոսի ենթա հա հիպնոսացներ ու ինչ ուզեր անցկացներ հիպնոսը ուղղամի մեկի վրա չի ազդում ստացվում է նա Քոչարյանի վրա Ռոբերտ Քոչարյանին համատեցիք իմ հետ Պարոն Աղազարյան, իսկ միգուցե դուք եք երկիրը հասցրել այնպիսի իրավիճակի, որ հիմա առաջին նախագահը ստիպված է նման հայտարարություններ անել և այստեղ, որ ուզում են երկիրը դուրս բերել այս իրավիճակից։ Նայեք, էլի, ախր, մենք ընդունում ենք, որ մենք լիքը բաստողումներ ունենք, վարչապետն էլ անընդհատ ասում, որ բաստողումներ ունենք, ով է ժխտում, բայց որոշողը, դատավորը ով է, մենք էլ մենք ժողովրդի դատին, թող ժողովուրդը որոշի, Այդ ժամանակ մենք յուրաքանչյուրս էլ իմանանք մեր քաղաքական կշիռը եւ այդ ձեւով ասենք վերադառնալ բոլորս համախմբվենք եւ լծվենք ով ինչքան մասնակցություն ունի երկրի կառավարմանը որոշ բան այդ ձեւով ասելով չի դուք ասում երևի դուք ասում եք որ կանգնեցրել եք երկրի վիճակում եւ այլ եւ այլ եւ այլ Մուրանում եք որ որտեղից ենք եկել եւ ուր են գնում այդ պետք է հաշվի առնենք չէ՞ հանգամանքը Բայց այսպես է բացատրում Լևոն Տեր-Պետրոսյանը որ այս իշխանությունը ավելի վտանգավոր է քան թուրք-ադրբեջանական տանդեմը, այսինքն դուք ավելի մեծ աղետ եք, դրա համար է մի կողմ դրել իշխանություն։ Հայաստանի Հանրապետությունում բոլոր աղետների, բոլոր բացասական դրսևորումների կնքահայրը, գործողը, արարողը Լևոն Տեր-Պետրոսյանն է եղել։ Եվ միջև այլ է։ Այդ թվում Փաշինյանի կնքահայրը։ Փաշինյանը չի համարվում Լևոն Տեր-Պետրոսյանի սանը։ Փաշինյանը, երբ որ միացավ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, ինքը արդեն բավականին կայացած երիտասարդ քաղաքական գործիչ էր։ Եվ այդ հանգամանքը, տեսեք, ոնց են անում։ Փաշինյանը լքեց հակը։ Փաշինյանը հակը, դիտի մասում, Փաշինյանը հակը լքեց։ Փաշինյանը հակը չի լքել։ Հակը բան է։ Մեկուսացել է հակը։ Չէ, ներողություն, չէ, մեկուսացել է։ Ուշադիր դեսեք, կարևոր բան եմ ասում։ Հակը ինքը շարժման նման մի բան էր, չէ՞։ Հայ ազգային հայոց ազգային կոնգրես թե հայ ազգային կոնգրեսի կոնգրես այո շարժման նման մի բան էր որտեղ տարբեր քաղաքական ուժեր կարան լինեին եւ անհատներ Փաշինյանը այդ անհատներից մեկն էր ով այդ միավորման շրջանակներում դարձավ պատգամավոր հետո Լևոն Տեր-Պետրոսյանը հակը դարձրեց հակ ազգանը ինչի մասին դասեց կուսակցություն Փաշինյանը չմտավ այդ կուսակցության մեջ ընդամենը ինքը մնալով հակ այն շարժման շարդաշինքում ինքը չմտավ այդ կուսակցության մեջ եւ այնպես տպավորություն ստեղծեց որ այ դավաճաններս դուրս եկավ եւ այլն ինքը դա ձեռագիրն է նույնիսկ հրշի էր ձեւի վարվեց ինքը Պարոն Աղազարյան տեսեք դուք ինչ անում եք ասում եք ժողովուրդը կորոշի ժողովուրդն է այսպես ուզում Բդու քիչ առաջարկում կներեք։ Չէ, չեմ առաջարկում, բայց որ երակող համաձայնագիր է ինձ ստորագրում։ Ինչու՞ ժողովրդի կարծիքը հաշվի չառան։ Ժողովուրդն էլ որոշել, որ 44 օր պատերազմ լինի 5000 ավելի։ Այո, ժողովուրդը, բանա, ժողովրդի կարծիքը հաշվի առնել այն հենքի վրա, որ ժողովուրդը վստահել է իշխանություններին եւ իշխանությունները վարել են քաղաքականությունը եւ այդ օրը, այդ դրասած օրը դա մի քիչ ճիշտ չի դիվարկել, թե ոնց ենք պատկերացնում։ Ասենք Ալիև, մի րոպե մի կրակի, մի քանի երկու մի կրակի, մատ հանրաքվեան եմ գամ, ոնց կդնի։ Այդպես չի լինում, չէ։ Այ հիմա նաեւ միջև այդ ունեցած վստահությունը ժողովրդի կողմից արված անցած այս ճանապարհը եւ հիմա հունիսի 20-ին ժողովրդի դատը պետք է ամփոփի այդ դրասած հարցադրումը։ Վերադառնալով Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկին, նա ըստ ձեր տրամաբանության իր հաշվարկներն է ունեցել, որ այդ առաջարկը արել է, չէ՞, երկրորդ եւ երրորդ նախագահներին, բայց հաշվի առնելը, որ երկրորդ նախագահը մերժեց Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ինքը կարող է պատահի այդ ձևով ուղղձա հղել Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, առանցքի շուրջ գտնվող անհատներին եւ քաղաքական ուժերին, որպեսզի իրանք միավորվեն, ոչ թե նաև իր, այլ ինքը ուղերձա հղել, որպեսզի իրանք միավորվեն, որովհետև զգում են, օր-օրի զգում են, որ ասենք դժվարանում է իրենց վիճակը, շարժերը նվազում է, եւ ուզում է համախմբել, որպեսզի ժողովուրդը տեսնի համախմբում, բայց համախմբում այդ կերպարներով էլ ժողովուրդը չի ընդունում, մյուս կողմից, երևի իրանք տակտիկապես ավելի ճիշտ են անում, այսպես թե այնպես, Սերժ Սարգսյանի շրջապատը
քաղաքական շրջապատեսի նկատմամբ ունեմ մի երևի երկու կներեք սիրված բառն օգտագործում երբեմն մեր երիտասարդները մի երկու level բարձր է քան Ռոբերտ Քոչարյանի քաղաքական շրջապատը Սերժ Սարգսյանի քաղաքական շրջապատի ներկայացուցիչները կապված են Սերժ Սարգսյանի հետ անձնականից բացի նաև քաղաքական հենքի վրա որովհետև իրացից որակ են ներկայացնում շատ-շատերը Ռոբերտ Քոչարյանի շրջապատում այդպես մարդիկ չկան իրենց կապվածությունը լրիվ ուրիշ է եւ անձնական եւ լրիվ ուրիշ կսպասեք բայց որտեղ Պետրոսյանը այն մարդկանց ում անվանում է ավազակապետեր կասի եկեք համախմբ ես սկզբից ասեցի Սեբաստիան այդ մասին որ դա ինչքան է շատ լավ տարածվում Լևոն Տեր-Պետրոսյանի բայց այդ էլի չի սպասում ամենակես այդ մակարդակը չի սպասում Այսինքն դու կողմ եք քվյակերա նախագծերը հետո փոշմանը։ Չէ, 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 դի մասին չի խոսքը, եւ մի քիչ մասին չի խոսքը։ Շրջապատի վրա ինքը ազդում էր։ Եվ մենք այդ վիճակը շտկելու համար ադմիջում էինք վերցնում, այդ հատկությունը ունի այդ մարդը։ Իր խոսքը ազդեցիկ է։ Հիմա ուրեմն հայհոյ են երկու բան, եւ ինձ ավելի հաճելի կթվա։ Ինչի ճիշտ են ասում են։ Իր խոսքը ազդեցիկ է։ Թե չեղա, որ հիպնոսի ազդեցությունը ձեր վրա զգացել է։ Ինքը լսարան կարում է հավաքի, ինքը լսարանի թերապետ։ Գերագույն խորթում, այսինքն ինքը հենց ելույթ էր ունենում, բոլորը բժշկած էին լինում բան։ Ինչից էիք հասկանում, որ հիպնոսը ազդել է ձեր վրա։ Իմ վրա չի ազդել, ես ասում եմ։ Դուք ասիք վերջում ես հասկացա, հետո հասկացա, որ դա ազդում մարդկանց վրա եւ ես այդ միջում եի խնդրում, որ միշտ իրա չազդի։ Իմ վրա չի, եթե ինձ վրա ազդել, ես ոչ կարող եմ այդպեսի խելոք բաներ անել։ Պահ Հասարյան, 2008 թվականին, այսինքն այդքան մարդիկ, որ համախմբել էին Լևոն Տեր-Պետրոսյանի շուրջ, հիպնոսը ներխաղացել են։ Ես առաջարկում եմ, գնաց մի հարազդանալ, միաց սավաջուտ խմել, որովհետև արդեն գեղեցիկ չի։ Նկատի ունեմ մարդկանց, որոնց հավաքել է իր շուրջ, հիպնոսը դեր ունեցել է, թե ոչ, դուք եք նշում, որ դա… Այո, իր շրջապատի մարդկանց վրա ինքը ազդեցություն ունենում է, դուք չեք լսել հիպնոսի մասը։ Այդ իր կշիռից է գուցե, պարոն Նախասարյան, ինքը իր կշիռն է ունեցել միշտ և միջև այդ։ Դա էլ կա, ու ես խոչեմ ժխտում, դա էլ կա, բնականաբար դա էլ ա եղել, որպես գործոն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։